Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջունում եմ բոլորին, ժողովուրդ ջան, հուսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է։ Ինչ ենք պատրաստելու այսօր միասին։ Պատրաստելու ենք մի շատ համեղ, շատ թեթև, ամառային, հովացուցիչ, զովացուցիչ և կարևորը առանց ջեռոցի տորտ։ Պատրաստելու ենք լիմոնի մուս, իսկական ամառային, շատ թեթև տորտ է ստացվում, դե ինչ, ես ձեզ ծանոթացնեմ մեզ անհրաժեշտ բաղադրիչների հետ և սկսենք պատրաստելը։ Նախ և առաջ մեզ պետք է լինելու այսպիսի մի տարա, լավ կլինի, որ իրարից առանձնացվող լինի, որպիսի հետո տորտը շատ հեշտ դուրս գա։ Ինձ մոտ 20 սանտիմետր է տարան, ահա, մեզ անհրաժեշտ է լինելու պեչենի, ծանկացած պեչենի, այն ինչը, որ դուք ունեք տանը։ Կարակ, մոտավորապես 100 գրամ կարակ, սերուցքը լավ կլինի, որ լինի 35% հյուղայնության, ոչ պակաս, որպիսի լավ հարվի, շաքարի պուդրա, մեկ լավ մեծ լիմոն, ես քերիչով կանցկացնեմ կեղևը և հյութը, մեզ անհրաժեշտ է լինելու մեկ լիմոն, լիմոնի հյութը և կեղևը, մեզ նաև անհրաժեշտ է լինելու սերուցքային պանիր, մոտավորապես 200 գրամ, կամ Ֆիլադելֆիա տեսակի պանիր, կամ կսովի պանիր, ինչպես որ դուք ասում եք, ձու, երկու ձու, ես կարանձնացնեմ ձվի սպիտակուցը դեղնուցից, որովհետև պատրաստելու ենք բեզեն, և այստեղ ունեմ 4 թերթիկ ժելատին, ժելատինը ես հիմա կթրջեմ ջրի մեջ կմնա, և պատրաստման ընթացքում կտեսնեք, թե որ պահին եմ ավելացնում ես ժելատինը, ինձ թվում է այսքանը, իհարկե հարիչ եմ ես պետ, որովհետև մանդրասնելու ենք պեչենին, և լիմոնի փոշի, լիմոնի ներեղություն, լիմոնի ժելատին 250 միլիգրամ ջրի հետ պետք է եփենք, որպիսի վերջում փակենք գեղեցիկ մեր տորտը, լիմոնի մուսը։ Դե ինչ, այսքանը և սկսենք արդեն պատրաստելը։ Աղջիկներ ջան, ինչ ենք անում հիմա։ Նախորդ ես հիմա կկտրեմ ջեռոցի թուղթը, կդնեմ տապակի տակ, որպիսի հետո տորտը տեղափոխելուց ավելի հեշտ լինի։ Այլ այսպես, ակը կդնենք միկրոալիքային վառարանում, որպիսի լավ հալվի։ Ես պեչենին լավ հարեցի, հիմա կավելացնենք էստեղ կարակը, կարակը կավելացնենք շատ քիչ-քիչ, որպիսի տեսնենք, եթե անհրաժեշտ է, քիչ է յուղայնություն, կպչողականությունը քիչ է, նորից կավելացնենք, լավ կխառնենք, որպիսի ամբողջությամբ լավ խառնվին, և կտեղափոխենք տապակի մեջ, որպիսի լավ հարթ լինի, վերցնում ենք մի բաժակ և անում ենք այսպես։ Եվ այսպես ես հիմա կթրջեմ մեր 4 ժելատինի թերթիկները, իհարկե սառը ջրի մեջ, այսպես, հիմա սա կդնենք մի կողմի վրա, ահան, հիմա պատրաստում ենք բեզեն, բեզեն պատրաստելուց ինչպես գիտեք միշտ
պետք է անել մի պտղունց աղ։ Եվ այսպես մեր բեզեն արդեն պատրաստ է, ես ավելացրեցի 2 ձվին, 2 ճաշի գտալ շաքարավազ։ Հիմա սա կդնենք մի կողմ, արդեն հերթը եկավ հարելու, մի փոքրիկ պետք է հարենք սերուցքային պանիրը, միայն հեռացրեցի մի թաթիկը և մի թեթև պետք է հարենք։ Կելվանանք մեր հարիչի թաթիկները պետք է լինեն շատ մաքուր և շատ չոր, որպիսի հարենք արդեն սերուցքը։ Իդեպ ասեմ, նախորոք իմ տարան, ես գրել էի սառնարանում, որպիսի ինքը լավ սառը լինի։ Հիմա պետք է հարենք արդեն սերուցքը։ Ուրեմն, հարեցինք սերուցքը, պատրաստեցինք բեզե, հարեցինք սերուցքային պանիրը, ահը, ես էստեղ արդեն քերիչով անցկացրել եմ լիմոնը, լիմոնի կեղևը և էստեղ ունեմ լիմոնի հյութը, կքամեմ լիմոնի հյութը, թերթիկները կավելացնենք լիմոնի հյութի մեջ։ Ուրեմն, ինչ արեցինք, տակացրեցինք լիմոնի հյութը և ենտեղ ավելացրեցինք մեր ժելատինի թերթիկները։ Խառնենք մի քիչ, որպիսի ինքը շուտ սառի։ Եկել է պահը, արդեն այս բոլորը պետք է խառնենք մեկ ամանի մեջ։ Սպիտակուցը շատ քիչ-քիչ, այսպես թեթև խառնելով, շատ օդային։ Ես կավելացնեմ այստեղ կիտրոնի, լիմոնի քերուկը։ Եվ կավելացնենք մեր հարած պանիրը, արդեն կարելի է շատ քիչ ավելացնել ժելատինը։ Կամանց-կամանց ավելացրեցինք մեր ժելատինը, աղջիկներ ջան, մեր մուսը արդեն պատրաստ է, այսինքն կիսա պատրաստ է, հիմա ես սա կդնեմ սառցախցիկում, մոտավորապես 3-4 ժամ։ Աղջիկներ ջան, մուսը դրեցի սառցախցիկ, միջև տեսեք ինչ է ինձ այստեղ սպասվում, միջև այսքանը ես մաքրեմ, հավաքեմ, արդեն մեր մուսը սառած կլինի և կպատրաստենք ժելատինը և կբերենք ավարտին մեր տորթը։ Բացում ենք փոշի ժելատինը, և ավելացնում ենք մեկ բաժակ ջուր, մի լավ կխառնենք։
Ժելատին արդեն հասավ երմանաստիճանի, պետք է վերցնենք գազոջախից։ Անում հիմա, ավելացնում եմ 250 միլիգրամ սառը ջուր։ Ուրեմն, ինչ արեցի, ես լիմոնի ժելատինի փոշին մեկ բաժակ ջրով, այսինքն 250 միլիգրամ ջրով գազոջախի վրա հասցրեցի երմանաստիճանի և հետո սառը ջուր ավելացրեցի, երալուց հետո վերցրեցի գազոջախից և ավելացրեցի նորից 250 միլիգրամ ջուր, սառը ջուր։ Եվ մեր ժելատինը պետք է թողնենք այնքան, որ լինի սենյակային ջերմաստիճանի։ Աղջիկներ ջան, ինձ մոտ մուսը արդեն սառել է, լավ բնդացած է, ճիշտ ասած ես թողել եմ 4 ժամից ավել, որովհետև գործեր էի անում, 4 ժամից ավել ա մնացել, բայց ամեն դեպքում դուք մատով կփորձեք, եթե բնդությունը զգում եք, արդեն կարող եք հանել և լցնել վրան ժելատինը։ Հիմա մեր ժելատինն էլ նույնպես արդեն պատրաստ է, ինքը արդեն սառն է, սենյակային ջերմաստիճանի։ Ահա, հիմա ես իրան կդնեմ սառնարանում, որպիսի ժելատինը կսառի և կպնդանա։ Կսպասենք մի փոքր։ Աղջիկներ ջան, մեր մուսը արդեն ժելատինը նույնպես արդեն սառել է, տեսեք ինչ փայլուն գեղեցիկ ժելատինը ստացվել, հիմա եկել ապահը զարդարելու։ Աղջիկներ ջան, մեր լիմոնի մուսը արդեն պատրաստ է, ձևավորումը ձևավորեք ինչպես դուք ուզում եք ըստ ձեր ֆանտազիայի, հուսով եմ, որ հավանեցիք, կպատրաստեք և ինձ մեկնաբանություններում կասեք հավանեցիք, թե ոչ։ Այսօր այսքանը, կհանդիպենք մեր հանդիպման վայրը, չի փոխվում, ցտեսություն։